դա ուրիշ է։ Արցախյան պատերազմի ժամանակ լրիվ ուրիշ է եղել Արցախյան առաջին պատերազմը։ Դա երկու հավասար ուժերի պատերազմ է եղել։ Մենք ճիշտ է այդ ժամանակ շատ թույլ ենք եղել, բայց հաղթել ենք, որտեղ ոգեղեն ենք ունեցել մեր մեջ։ Մեր ոգին է կարողացել մեր թշնամուն հաղթել։ Այսօր դա են ջարդում։ Ցավում եմ ես։ Վերջերս էլի հարցազրույց էի լսում իրանագետներից մեկի հետ, ինքն ասում էր, Նիզամին ասում էր, Իրանը աշխարհի սիրտն է։ Այո։ Եվ այդ տողերով իրանական ժողովուրդը կարծես ապրում է։ Այո, ասում է, Իրանը իրոք աշխարհի սիրտն է, եւ ես չեմ կարող այդ սիրտը չսիրել։ Նիզամին շատ հզոր է, շատ, հակառակ այն բանի, որ այսպես կոչված ազարիները ասում են դա պարսիկ չէ։ Պարսիկ է իր գրականությամբ, իր հայրենասիրությամբ, իր տողերով, ոչ թե տողատակով, այլ տողերով։ Տողերով։ Այո։ Դուք առաջին անգամ երբ եկաք Հայաստան, պարոն Մելիքյան, ձեր զգացողությունները հիշում եք։ Ինչ զգացողություններ էին դրանք։ Երբ Հայաստան եմ եկել, հավատացնում եմ ձեզ, հող համբուրեցի եւ նվիրումով լծվել եմ աշխատանքի։